գիրք ժողովածու գլուխը սատանայի դասի մասին, թե ինչ պատճառով ընկավ իր փառքից։ Քանզի մեկ մեղքի հպարտության պատճառով Աստված սատանային և նրա հետ իր ամբողջ զորքին աքսորեց և գցեց փառքի մեծությունից, և մեծ լուսավորին Արուսյակին այնպես խավարացրեց, որ հրեշտակների 9 դասերը տեսնեն, այդպիսով երկնչեն, խրատվեն և չհպարտանան։ Այդ պատճառով բոլոր հրեշտակները, որոնք փառքով և պատվով գտնվում են Աստվածության առջև, Աստուահիս ծածկում են իրենց երեսները, աղակում են ու ասում. «Սուրբ, սուրբ, սուրբ զորությունների Տեր», միշտան լրելի ձայնով գովում, օրհնում և փառավանում են ու չեն դադարում Աստծուն փառք տալուց։ Նաև շատ են փափագում տեսնել Աստծու երեսը, բայց վախից չեն կարողանում նայել նրա փառքի տեսությանը։ Դարձյալ խրատ է նաև մեզ, թե սատանան ինչպիսի փառքի և պատմի մեջ էր ու բոլոր հրեշտակներից մեծ էր, և մեկ մեղքի պատճառով ընկավ իր բարձրությունից ու փառքից։ Այլև դա տեսնելով, հրեշտակների 9 դասերը, որ ամբողջովին անմեղ ու սուրբ են, սարսռելով միշտ թողում են։ Իսկ մենք որչափ պիտի լացենք և սքանք, դողանք ու տագնապենք, որ միշտ մեղքերի ու չարագործությունների մեջ ենք, շնության, պղծության, ագահության, ոխակալության, մատնության, սպանության շարախվելով, տեսակ-տեսակ և պես-պես մեղքերի մեջ, որոնք չենք կարող մարդու առջև բերել և թվարկել։ Այս բոլոր մեղքերն ամեն օր գործում ենք, մինչդեռ սատանան այսպիսի մեղքեր չգործեց։ Եվ քանի որ այս բոլոր մեղքերը միշտ գործում ենք, որոնց հետ նաև հպարտությունը, ինչպես կարող ենք մեզ փրկել դժոխքի սպառնալիքից, եթե չենք կարողանում մեղքերից դարձի գալ, ինչպիսի պատասխան ենք տալու դատաստանի օրը։ Դարձյալ հրեշտակները, որ անմարմին են և չունեն մեղք ու մեղանչական մարմին, ոչ դատաստան ունեն և ոչ էլ ենթակայեն դժոխքին ու նրա տանջանքներին, բայց այնքան են տողում ու սարսում, նաև աղակում են, օրհնում և բարևանում Աստվածության փառքի ահի պատճառով։ Իսկ մենք որչափ պիտի երկնչենք և դողանք, լացենք ու ողբանք, քանզի մեղքեր ենք դիզել որպես բարձր լեռ։ Նաև ինչպես պետք է դողանք և սարսափենք Աստվածության ահից, արտասվենք ու ցավագին տագնապով կոծենք, թե մահ կա մեր դիմաց և հոգի ենք տալու։ Ուստի դառնանք մեր չար ճանապարհներից, խոստովանենք մեր մեղքերը և ապաշխարենք, որպեսզի Աստված էլ մեզ փրկի դժոխքի տանջանքներից ու հրեղեն վիշապներից։